Կա Ռոբերտ Քոչարյանի ինտերվյուն ձեր գործընկերոջը, որը հարցնում է. «Գույք պարտքի դիմացը ինչ տվեց մեզ»։ Ռոբերտ Քոչարյանը ասում է, որ գիտեք ինչ տվեց, մեր 100 միլիոն դոլարը մնաց Հայաստանում։ Մեր գույքը, որը մենք տվել էինք դրա դիմաց Ռուսաստանին, դա նույնպես մնաց Հայաստանում։ Այսինքն, բառացիորեն հայտարարում է, որ մենք խաբել ենք Ռուսաստանի իշխանություններին եւ Ռուսաստանին։ Դա է նշանակում, որը շատ շատերի կամ շատ քչերի համար դեռևս օրինակելի գործիչ է, օրինակելի քաղաքացի է, օրինակելի անձնավորություն։ Լավ բան է արել, այսինքն Քոչարյանը։ Չէ, տեսեք, չէ, տեսեք, ասում է, որ հայ ժողովուրդ, մի անհանգստացեք, գույքը, որ ես վաճառել եմ, մնացել է Հայաստանում, դա մերն է։ Իսկ այն 100 միլիոնը, որ պետք է տայինք Ռուսաստանին, դա չենք տվել։ Դա էլ է մնացել Հայաստանում։